Դիվանագիտական կորպուսի ղեկավարների Շուշիայիցի մասին զրուցել ենք նաև Խաղաղագեց Ստեո Պասաֆարյանի հետ։ Պարոն Սաֆարյան, ինչպե՞ս կմեկնաբանեք ՀԱԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների Շուշի այցից հրաժարվելը։ Սա շատ զգայուն խնդիր է։ Ի հարցը միայն մեծաթիվ զոհերը չեն մասնակցելու դեպքում իրենք հաստատելու էին այն տեսակետը, որ հարցերի լուծումը պատերազմն է։ Իսկ Մինսկի խումբը նախկինում հայտարարել է արդեն որ խնդրի լուծումը պետք է լինի բանակցային եղանակով, դրանից հետո պետք է ալի պատերազմը ելել։ Ինչպես նաև հիշենք Շուշիի անկումը, որը տարօրինակ պայմաններում տեղի ունեցավ։ տեղ Ինչ է ռուս-թուրքական-ադրբեջանական համազանության արձունքը։ Գնան այնտեղ ի՞նչ անեն։ Մոտ 4 տասնյակ երկրներ են աիցելել Շուշի։ Կարող ենք սա համարել Հայաստանի հարավպետության կառավարության եւ ԱԳՆ-ի բաց թողումը դիվանագիտական թերี่ աշխատանք, որը պետք է լիներ Հայաստանի հարավպետության անելիկը։ Այո, իհարկե սա թերացում է։ Մենք պետք է այնպես աշխատենք, որ Շուշի աիցելած երկրների ց այդ երկրներին, որ այս թեման դժվար է մարսվում։ Ես կարծում եմ դժվար չէ լինելու բացատրել օրինակ Հոն Աստանին, Բուլղարիային կամ Լատվիային։ Այդ երկրներին շատបាន պետք չէր բացատրել։ Ընթամենը պետք է ասել, որ դա Ալիևի կողմից պատերազմը լեգիտիմացնելու եւ արդարացնելու կայլ է, ինչը ըտանկավոր հետևանքներ կունենա։ Հայաստանի Հանրապետության անելիքը բացատրական աշխատանքներ կատարելներ։ Այո, Արտակին գործերի նախարարի вачаկայությունը մեզ ցույցնում է։ Տորինո ագի բացակայությունը քննիքներ է ստեղծում մեր երկր հարաբերություն ձևավորելիս պետք է շատ մեծ ուշադրություն դարձնել երկու կետի՝ սահման եւ դիվանագիտական հարաբերություններ։ Ի վերջո հաջորդն է այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի հարցն է դրված։ Մենք չպիտի թույլ տանք, որ պեզի օրինականացվի Արցախի հետ կատարվածը, եթե մենք դա թույլ տանք կնշանակի ճանապարհ բացել միուս ալիքի համար։ Այսինքն կարող ենք համարել, որ այն երկրների դեսպաները, որոնք մասնակցել են այս այցին, լեգիտիմացնում են պատերազմը։ Այո, կարող են։ Այնտեղ գովերքում են հաղթանակը պատերազմեն փառաբանում։ Սա եղել է պատերազմը օրինականացնելու ակցիայից երկրների ներկայացուցիչները իրենց կամքից անկախ դարձել են դրան մասնակից։ Պարոն Սաֆարյան շուշի աիցելել է նաև Մաքիփ ախտակաների հարցերով Գերագույն հանձնակատարի ներկայացուցիչը։ Սա ինչ կարող է նշանակել։ Հայաստանի Հանրապետությունն այս աիցից ինչ եզրահանգում պիտի գա։ Այս հարցով մենք մեր դժգոհությունը պիտի արտահայտենք, որովհետև պատերազմի ընդհացքում այս նույն ցորցակալությունը հրաժարված մուտք այդ տարածք պատճառաբանելով թե Ադրբեջանը չի ողնում հումանիտար օգնություն ցուսաբերել։ Ես հիշում եմ, որ Բաքվում Մակի գրասենյակի ղեկավարը անթույլատրելի անհավասար հայտարարություն արել է, Գանձակի Օթանավակայանի պայթյունի հետևանքով եղած զոհերի կապակցությամբ։ Սակայն նույնիսի մտահոգություն չհայտնեն Ստեփան Այգերտի կամ Շուշուի քաղաքացիական օբյեկտների վրա կրակակելու և զոհերի վերաբերյալ։ Մակը իրավունք չուներ մասնակից լինելու այս ամենին, պետք է նրանց բացատրել, թե ինչի մեջ են ներքաշվել։ Այսի նպատակը եղել է հայկական տարածքների բռնի ազատագրման հերո ալե Արյուն Ալի Ճանապարով Նյութի աղբյուրը հայկական ժամանակ armtimes.com հարգելի վիդեոդիտող եթե հավանեցիք այս տեսանյութը խնդրում ենք բաժանորդագրվել մեր ալիքին Եթե կարծում են այդ նույն ահավեկիճները իրենց դուրը չեն ծեծելու, սխալվում են։ Դեսպանների այցը Շուշի խնդրահարույց է։ ԱՄՆ-ի, Ֆրանսիայի եւ Ռուսաստանի դեսպանները հրաժարվել են Շուշի այցելելու պաշտոնական Բաքվի հրավերից։ Ինչպես հայտնում են ադրբեջանական լրատվամիջոցները, նախորդին ադրբեջանական կառավարությունը 46 երկրի դեսպանների հրավիրել էր այցելել Ֆիզուլի եւ Շուշի, սակայն ԵԱՀԿ-ում իսկի համանախագահ երկրների դեսպանները բացակայել են։ Շուշիում այցին մասնակցած դեսպաներին ու Ալիևի արտակին քաղաքականության հարց օվոքնական Հիկմետ Հաջիևը։ Նա հայտնել է, որ հրավերն ու այցելությունը կազմակերպել է նախագահ Իլհամ Ալիևի հրահանգով ադրբեջանական մամուլի հրապարակումներից բարձե դառնում, որ դեսպանների մերժումը մեծ աղմուկ եւ իրարանցում է առաջացրել Բաքվում։ Այնտեղ Ռուսաստանին, ԱՄՆ-ին եւ Ֆրանսիային Մինսկի խմբի համանախագահող պետություններին մեղադրում են Հայամետ քաղաքականության համար։ Հիգմետ ហាջիևն այս կապակցությամբ տարածել է հայտարարություն, որտեղ այսինքն չմասնակցած դեսպաների խայլը որակել է որպես դեմարշ։ Այս խայլը կասդի այդ պետությունների հետ Ադրբեջանի հետագա հարաբերությունների վրա։ Ամեն դեպքում բացառությամբ Ֆրանսիայի Ադրբեջանա ռազմավարական գործունեությունը կառուցել ԱՄՆ-ի եւ Ռուսաստանի հետ եւ նման դիրքորոշումը հասարակության աչքում լուրջ նاس կհացցնի այս պետությունների հետ հարաբերությունների հետագա զարգացմանը ասված է հայտարարության մեջ Շուշիայի ցելութիանը մասնակցել են հետևյալ երկրների դեսպանները. Ավստրիա, Բելա, Ռուս, Բուլղարիա, Բրազիլիա, Չինաստան, Աֆղանistan, Ալժիր, Պաղեստին, Վրաստան, Խորվաթիա, Հորդանան, Իսրայել, Շվեդիա, Շվեյցարիա, Իտալիա, Կոլումբիա, Կորեա, Կատար, Լատվիա, Հունգարիա, Մալայզիա, Մեքսիկա, Մարոկո, Նիդերլանդներ, Պակիստան, Լեհաստան, Սերբիա, Սաուդյան Արաբիա, Տաջիկստան, Թուրքիա, Ուկրաինա, Չիլի, Էստոնիա, Իրաք, Իրան, Ղազախստան, Լիտվա, Լիբիա, Ռումինիա, Սլովակիա, Սուդան, Վենեսուելա։ Շուշենայցելելնայ եւ Մագիփ ախստականների հարցերով Գերագույն հանձնակատարի ներկայացուցիչը Աջիմ Քայլի խմբակցության падգամավոր Արտակին հարաբերությունների մշտական հանձնաժողովի անդամ Տաթևիկ Հայրապետյանը մերզրություն 4 տասնյակ դեսպաների այցը Շուշի քննդրահարույց վորակեց։ Պարս հարց։ Նրանք արդարացնում են հանցագործությունը եւ մարդու իրավունքների խախտումները շատ լավ հասկան Շուշի ի սիմվոլիկան։ Անդրադառնալով ԵԱՀԿ-ում իսկի խմբի համանախագահ երկրների դեսպաների, Շուշից ցайցելելուն Հայրափեյանը նկատեց երկրները այս քայլով եւս մեկ անգամ հաստատում են իրենց դիրքորոշումը, առ այն որ հակամարտությունը շարունակում է մնալ չլուծված եւ լուծումը կարող է լինել միայն խաղաղ բանակցության պայմաններում։ Ես նկատեցի, որ Շուշի այցելած երկրների շարքում են ԵՄ-ի երկրների ներկայացուցիչները նույնպես, որոնք այդ քայլով հակասում են ԵՄ-ի ողտեղ գրաց քաղաքականությանը։ Այդ երկրները պետք է ցույցաբեր պատասխան սկզբունքայինություն իրենց ստանդարտ դիկորոշումը չխաղտելու ուղությամբ Պատգամավորի խոսքով դիվանագիտական հարաբերություններում առկա են խնդիրներ, որոնք պայմանավորված են ԱԳՆ-ի շուրջ ծեղծված իրավիճակով։ ԱԳՆ-ի նախարարը եւ փոխնախարարները հրաժարականներից հետո այո, մենք ունենք խնդիրներ, սակայն Մինսկի համանախագահների այս դիքորոշումը հայաստանի համար եւ բարտ աշխատանքի արդյունքն է նաեւ։ Հսկայական աշխատանք է այս ուղությամբ տարվում եւ ես ցավում եմ, որ այսպեսի իրավիճակ է ստեղծվել, նկատեց Հայրապետյանը։ Դիտարկմանը որ այցիներ կայ է եղել նաեւ Մաքի փախստականների հարցերով Գերագույ կա տարի ներկայացուցիչը հարցին Հայաստանի Հանրապետությունն ինչ կարող է սпасել Մակի Այսքայլից Տաթևիկ Հարաբեյանը նշեց Դժվարանում եմ այս հարցով որևէ բան ասել Մակը շահագրգռված է, է Լեռնային Ղարաբաղում ստեղծված իրավիճակում հումանիտար օգնության ցուցաբերման հարցում Այս հարցը ակնհայտ քաղաքական ուղերձներ է իր մեջ պարունակում Խնդրահարույց եմ համարում Շոշի գնալը ԱԺ պատգամավորը հիջեցրեց Ադրբեջանի ԱԺ-ի անփոփիչ նիստը որում արդարացել է եղել Զանգեզուրին։ ԱԺ փոխոսնակը բաց տեքստով ասել էր. որքան Ղարաբաղի հարցն էր կարևոր եւ այն լուծվեց, այդպես էլ պետք է լուծել Զանգեզուրի խնդիրը, որը իրենք դիտարկում են որպես ադրբեջանական հող։ Այսինքն այտացին մասնակցություն ունենալը եւ ագրեսիան արդարացնելը հրահруում է նոր ցավալա աշտական նկրտումներ եւ Շուշի այցելած երկրների ներկայացուցիչները ակամայից այս ամենի մի մասն են դառնում, - ընդգծեց Պատգամավորը։ Արցախի արտակին գործերի նախարար Դավիթ Բաբայանն էլ Այն երկրները, որոնք գնացել են Շուշի, լեգիտիմացրել են պատերազմը։ Սա တਹਾճ երևույթ է միջազգային իրավունքի եւ ընդհանրապես բարոյական նորմերի կոպիտ խախտում։ Ինչ է տ�ստվում՝ դեսպաններն այլևս այլ բան չունեն անելու, գնում են եւ լեգիտիմացնում Ադրբեջանի, Թուրքիայի եւ միջազգային ահբեգիճների հանցավոր քաղաքականությունը։ Ինչպես կարող են երկրները, որոնք մարդու իրավունքների եւ ժողովրդավարության ջատակովն են համարվում, այդպեսի քայլի գնան, եթե իրենք կարծում են, որ վաղը այդ նույն ահբեգիճները իրենց դուրը չեն ծեծ սս խալվում են։ Շատ ուրախ եմ, որ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրներից ովևէ մեկի դեսպանը ներկա չեր այդ հանդիպմանը, դա մեզ համար շատ կարևոր է։ Խոսելով Հայաստանի Հանրապետության եւ Արցախի կատարած դիվանագիտական աշխատանքի եւ դրա արդյունքների մասին, Բաբայանը շեշտեց. Մենք այլևս չպետք է հլու հնազանդ հետևենք այս ամենին։ Սա եւս մեկ անգամ մեր աչքերը բացում է եւ մենք տեսնում ենք իրականությունը։ Այլևս ոչինչ չպետք է մռացության մատնենք։ Մեր քայլերի համար այլևս չպիտի պատասխան տանք ովևէ մեկին։ Պետ որցենք հանուն մեราชգային շահի առանց նայելու որևէ մեկի թույլտվությանն ու կարծիքին իեզրափակեց պաշտոնյան